այն ակելը կշարնակվի։ Ասմունք Եվա Հազարյանի գոմ է բարիր սևագի որդուս, որում իտի հաչորդ է նազբարմը բեպեի երբու աշագերդու հիներու գողմ է։ Որդուս, արի որդիս, քո մեկներուց առաջ մի քիչ նստեն, քո գնացքին քիչ չամանանքը, այսպես է մեր կյանքը, երբեք չտշկոես քո բախտից, մարդ պիտի դժգոյի իր խելքից։ Որդիս, մի տատիր, որ չտատվես, բայց վերլուծ իր ամեն ինչը, միշտ տարբերիր լավը վատից, ապրողը դեռ չի մերել իր ապրած կյանքում, ոչ էլ եղել է մեկը, որը կհաղթի իր մահին, ճիշտ ապրելն է հարկան պատիվը, հորդ նման պատվով ապրիր։ Մեզ կյանքը չի փոխում, մեզ մարդիկն են փոխում։ Մարդկանց մեջից Աստված վաղուց է մերել, փողն է նստել Աստուծո կահին, բայց ամեն ինչը չէ, որ կարող ես փողով առնել, փողով կարող ես անգողին քնել և ոչ հանգիստ, փողով կարող ես մարմին քնել և ոչ սեր, փողով կարող ես պալատներ քնել և ոչ ընտանիք, փողը մութ տեղը լույս է տալիս որդիս, լույսը մտածնում, արևն է խավարեցնում, թեև հիմարի գարդիկով փողը ամիտան մի բան է, այդ լավ իմացիր, փող սիրողի համար ես աշխարհը ավերժական զնդան է։ Այսօր մարդիկ ավելի էժան են, քան իրենց հագուստները, սուտ է որդիս, ասա տեսնեմ, մինչև այսօր մեր նողները ինչ են դարել մայից հետո այս աշխարից, մի բան էլ կա մայից աստիկ, երնի կյանքում մահաս շուտ կարի, ծերությունս շուտ չհասներ, կյանք է որդիս, ամեն ինչին պատրաստ եղիր, լավորերիդ եթե դերես, վադորերը էլ ուշ չունեն, կգանգանցնեն, կանք չեն առնի, որդիս, որքան բարի է հոգին, այնքան դժվար է ճակատագիրը, շատ բարիությունը հիմարություն է, ընկերներին ընդրում ենք մենք, իսկ հավատարիմներին թողնում ենք ժամանակին, իսկական ընկերը նա է, ով սխմում է ձերքդ և հսկում է սիրտդ, սիրիր ընկերներիդ, բայց ոչ ամենքին, դժվար է հասկանալ գերծ մարդու հոգին, մարդիկ չեն հիշում այն հարյուր լավությունը, որ արել ես, իչ հարված մեկը մոռանալ չեն կարողանում, երբ դու վեր ես բարձրանում, ընկերները դիմանում են, թե դու ով ես, երբ ընկնում ես, դու ես դիմանում, թե ով են ընկերներդ, շրջապատիր քեզ այն մարդկանցով, ովքեր քեզ վեր կբարձրացնեն, կյանքը առանց այդ է լի է մարդկանցով, ովքեր քեզ ուզում են մեր կերպաշել, այդպես է որդիս, կյանքում ամեն ինչ կարող ես ներել, բայց ոչ ամեն ինչն է մուրացվել, լրությունը ամենաբարձր ճիճն է, քանի որ ամբայթեցնում է ոչ թե ադամսները, այլ սիրտը։ Հիանալի է ժպտալ այն ժամանակ, երբ բոլորը սպասում են քո արդյունքներին, մի վախեցիր դշնամիներիդ, վախեցիր ընկերներից, թավաճանում են ընկերները, ոչ թե դշնամիները, ուժեղ է նա, ով դարաբեր է, բայց չի չարացել է, և հոգու խորքում խենթարացել է, սակայն ժպիտով ցավը ծածկել է, ոչ ոք կատարյալ չէ որդիս, քնադիր նրան, ով սիրեց կես կոտերություններով,
Խնդրեմ քեզ, երբ երջանկություն կպնդրես, խնդրում եմ, այլ ուրիշի չխրես. Ավելի լավ է մենակ մենալ, քան թագես այն թուրը, որտեղ քեզ չեն սպասում. Ճիշտ խոսքերը նման են փանալիի, այն ընդրելով ցանկացած հոգի, կարող ես փացել, ցանկացած փերան, կարող ես փակել. Այդպես է կյանքը որդիս, դժվար է, դժվար է. Դքեղ գինչը կա, կա ավելի գեղեցիկը, գնոցը ինչպես նաև գրակը, չի կարելի առանց ուշադրության թողնել, կամ գմարի, կամ էլ ամեն ինչ կարելի. Ավելի լավ է խոր իմաստ լրես, կամ անիմաստ հոսես. Լսիր բալս, փողոցում անցկենաս, շունը հանգարցքես գկծի, ոչինչ որդիս, շուն է, շնությունը գանի, բայց եթե հանգարց մարդն է մարդուն կծում, մարդուն կծած վերկը, երբեք չի պիշում որդիս, ժամանակը չի պուժում, այլ սովորեցնում է ապրել ցավի հետ, խմիչ-խմիր չապավոր, է խմիր ամեն օր, խմելից եղիրս զգուշ, մի եղիր խելքից հտապուշ, այս են խոսքերս իմ կնքուշ, նախքան խոսելը, լսիր որդիս, նախքան քրելը, մտածիր, նախքան ձախսելը, աշխատիր, նախքան աղոթելը, ներիր, նախքան ցավ պատճառելը, սկա, նախքան ադելը, սիրիր, և նախքան մերնելը, ապրիր. Եվ հիմա կվերջացնեմ մեր ավանդական խոսքերով, ուր էլ գնաս, ուր էլ լինես, այս լուսնի դակ ուր էլ ապրես, թե ինձ էլ անգամ մտքիցը տանես, քո հայրենը չմորանաս, քնաբարս, կանած ճանապարհ, Աստված քեզ հետ,